Դերվում է պարոն Աշոտյանի վերջին հայտարարությունը, թե նա անհամբեր սպասում է ձրային բացահայտումներին։ Ուրեմն կուզեի իմանալ ինչ բացահայտումների մասին են խոսքը, կարող եք փակագծերը բացել։ Գիտեք, ինչ որ ասում են, ընկած ինչ են խփում, լիժաչի բնի մյուտ։ Ես հիմա չեմ տեսնում հիմա պարոն Աշոտյանի անձի վրա կենտրոնանալ, պետք է ուղղակի փոխվի գործը եւ գործելակերպը եւ միգուցե նախարարության կադրերը պիտի փոխվի։ Այսինքն այդ բացահայտումները նրա անձին են վերաբերում։ Չէ, գիտեք, արդեն Աշոտյանի մասին անիմաստ է խոսել, ինքը գնացող նախարարը պիտի պատասխանտա այն իգացի արացի հավաք, պիտի մտածենք արդեն գործի շարունակության մասին։ Պարոն Զոլյան, իսկ ձեր այս հակասությունը ինչ-որ կերպ պայմանավորված է ձեր հարաբերություններով պարոն Աշոտյանի հետ։ Ուրեմն, ինչպես ես ասացի սկզբից, մենք խոսում ենք սկզբունքային խնդիրների մասին, այսինքն ինչպես ենք պատկերացնում բացառու կրթության զարգացումը, դա պիտի գիտելիքի զարգացումը լինի դե սերժանտական ներկաբացական ամերը։ Այսինքն ձեր մեջ միջանձնային հարաբերությունների խնդիր չկա։ Ոչ, դա ինչու սկզբունքների խնդիր է, տարբեր պատկերացումների ինչ բան է կառավարվում այ արկասարյակ եւ ինչ բան է բացակայում կրթության ոլորտում կառավարվում։ Իսկ ըստ պարոն ձեր կարծիքով պարոն Աշոտյանը ինչպես է պատկերացնում բարձրագույն կրթությունը։ Ինչպես ես ասում եմ, այսինքն դա երևում է նրա հրամաններից, նրա հրամաններից եւ նրա աշխատողների գործելաուղից։ Նայել քանի մեծատար չակետներ եւ այլն, բայց ոչ թե կրթության բովանդակությունը։ Շնորհակալություն։